Vai beta nu da, fan? Berlin. Ding ding, ding ding. Yerevan ikenatsa? Can you say hello Yerevan? Hello Yerevan. Vai beta nu da, fan? Berlin. Svet. Ko svet. Svet. This is the beginning. Ինքնաթիռի արդեն պարզած է ինչ ամեն սպասում, որովհետև մարդիկ ինքնաթիռում արդեն Իբիցայի dress code-ով են եկել մայկաներով. Ասեն, հիսում ամենք ամենա, հատենց ոչ միսայուտ ամենա մասա տակ-տակ հակնված եկել եք նա այս դրամատրությունն է լավն է, բոլորը արդեն պենց շատ, միատ նայի I am here. Իբիցայում ամենաշատը ասեմ ինչն է ինձ դուր եկել, Բյուն, այստեղ հյուրանոցներում, հիմա ես ցույց կտամ ինչ գեղեցիկ վյու է, նախ ասեմ, որ այսօր գնալու ենք Պաչա ակում, որտեղ Մարտին Սոլվեգի փարթին է, մեզ արդեն ուղարկել են Պաչայի նոր համարը, իսկ հիմա տեսեք ինչ գեղեցիկ վյու է իմ հյուրանոցի համարից. Iveta, are you ready for Olmeca assembly party tonight?
որտեղ մենք մտնում ենք մի փոքր հեռու է քաղաքի կենտրոնից ու նման նվերներ առնելու համար։ Ճիշտ ասած չգիտենք իբից այդ ինչ նվերներ են առնում, երևի թե մայկաներ ու չգիտեմ, շատ դրանց արդերի բուտներ, ասա ինչ նվեր կանեն, կամերան վրա սպայ։ Հիմա գնում ենք կենտրոն, նավով, որպեսզի ինձ թվում է իբից այդ ինչ կարելի առնել, նվեր պետք չի տանել։ Սովորի ասեն, սովորի, սա է արվեստը, սա։ Իբիցան իսկական դրախտ է մանամատ ծովամթերքների ֆանատների համար, բայց ցանկացած, օրինակ մեզ խորհուրդ տվեցին այս The Harvard Club ռեստորանը, որը ասում են լավագույն այստեղ խոհանոցի առումով, ու բայց ասեմ, որ ցանկացածներ դու կարող ես գտնել նաև ուտեսներ առանց ծովամթերքների, ինչպեսին ուտում եմ ես, եւ ինչ էի ուզում ասել իրապես։ Պատվիրեցի, էլի ութոտնուկ ու ծովախեց գետին, բոլոր հնարավոր։ Ինձ միատ հարիսա, միատ լոբով սուպ, թե տավարի կյաբաբ չեն ունենա։ Չէ, կարելի է մնալ ու մի իրեք ամիս ապրելի գիցայում։ Մայց սենց պայմաններ պելի։ Վերջապես գտա այն, ինչ հնարավոր է ուտել Իսպանիայում, որովհետև լոբստերների եւ ջրածկերի եւ ութոտուկների ներից հետո սովատը հնարավոր մնալ։ Ահա մեր տրադիցիոն միսը, ճիշտ է, տավարի կաբաբ ինչի ասի Երևանի ռեստորանների, բայց այսօր մենք գլուխ գնալուց առաջ համենայն դեպս կկշտանանք։ Ասեն, այսօր որ կլուբն են գնում։ Քիչ խնայ տղա։ Դուք մտածում եք, թե ինչու ես դեռ ծով չեմ գնում, իրականում մեջքին անոցի փուլը այնքան լավն է ու վաղը, քանի որ մենք հրավիրված ենք փուլ պարկի մասշտաբային, մենք երեք օրա դուրս չեն գալիս մեջքին անոցի փուլից, բայց վաղը, այսինքն հեռուստայի եթերում արդեն մի քանի րոպե անց, ձեզ սպասվում է շատ շատ մասշտաբային եւ հետաքրքիր փուլ պարտի։ Thank you.
nightlife-ը սկսվում է, նո, ավելի ճիշտ club life-ը սկսվում է գիշերը 12-ից հետո, ճիշտ է, եթե դու club գնաս մինչև 12-ը, գրեթե բոլոր ակումբների մուտքերի գինը կազմում է 30-35 եվրո, բայց եթե դու գնաս արդեն 1-ից հետո, երբ սկսվում է բուն ծրագիրը եւ նվագում են լավագույն DJ-ները, մուտքը կազմում է 60 եվրո ու հիմա մենք ընտրել ենք իրականում 3 խոշոր ակումբներ կան Իբիցայում, դա Պաշան է, դա Ամնեզիան է եւ Space-ը, ու մենք պետք է փորձենք այդ 3 ակումբներում լինել, մանավանդ որ մենք ունենք հատուկ հրավերքներ եւ հատուկ պատիներ, որոնց պետք է ներկա լինենք, ճիշտ ենք երեխեքը մի քիչ հետ են ընկնում։ Hola. Hola, sobre el contraste bareve. Hola. Hola, ¿qué tal? Where are you from? Armenia. Armenia, internacional. Internacional. Առաջին երեկոն է այսօր եւ մինչ գնալը որ DJ-ի փարթի արդեն մոռացել ենք խաղել ենք DJ-ներին։ Մարկո Կորոլա DJ-ի փարթին։ Մենք հրավիրված ենք Նոբու ռեստորան, որտեղ պետք է գնահատենք այստեղի փորտիկները եւ երևի դրինք անենք Մարկո Կորոլայի հետ հանդիպումից առաջ։ Տինգ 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 Olmeca rocks. Իջևա։ Երևանի կենացը։ Իբիցա Assembly 2013-ի կենացը։ Երկար էր այդ մեկը, չհիշեցի։ Hello Moto. Hello. Что? Ես քեզ սիրում եմ։ Ահա, вот. Ու դու բաբլա արմենիացկա girlfriend։